Վିକամդ եթերում լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է Նախ ուրվանորությունների մասին համառոտ Արայք հարությունյանի ընտանիքը 1 միլիոն հայաստանի հանրապետության դրամ է փոխանցել Արցախի հանրապետության կառավարության մարտահարյացական օկնության արտաբյուջետային հաշվին Ազգային ժողովի նախագահը աշխատանքային խորհրդակցություն է հրավիրել Սոցիալական միջակայք ծառայgrերի շրջանակներում քաղաքացիներին օգնություն կտրամադրվի։ 2019 թվականի պետական բյուջեն կատարվել է նպատակայինության եւ հասցեականության սկզբունքներից ելնելով։ Ստեփանձ միդալս ավտոճանապարը բաց է միայն բեռնատար տրանսպորտային միջոցների համար։ Այժմ IC-ի վալ իրադարձությունների մասին մանրամասը Արայ քարությունյանի ընտանիքը 1 միլիոն հայաստանի հանրապետության դրամ է փոխանցել Արցախի հանրապետության կառավարության մարդասիրական օգնության արտաբյուջետային հաշվին։ Նոր տիպի կորոնավիրուսի վարակի կանխարգելման եւ հանրապետությունում գայուն համաճարակային վիճակի պահպանման նպատակով Արցախի հանրապետության նորընտիր նախագահ Արայիկ Խարությունյանի ընտանիքը ընտանի 1 միլիոն հայաստանի հանրապետության դրամը փոխանցել Արցախի հանրապետության կառավարության մարտահրավերական օկնության արտաբյուջետային հաշվին։ Այս մասին Facebook-յան իր էջում տեղեկացրել է Ազատ Հայերենի քուսակցության Մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Նշենք, որ Արցախում առայժմ նոր կորոնավիրուսի վարակը հայտնաբերվել է 8 քաղաքացիների մոտ, որոնցից 5-ը արդեն ապաքինվել են։ Ասկենջերուինի ղագա Աշոտ Ղուլանը ողորթանու մշտական հանձնաժողովների ու խմբակցությունների ղեկավարների, աշխատակազմի պատասխանատուների մասնակցությամբ 3 հราวիրել է աշխատանքային ողորթակցություն։ Այս מסինտերեկացնում են ազգային ժողովի լրատվության եւ հանրության հետ կապերի բաժնից։ Պედაգոգական իրավական հարցերի մշտական հաշնաժողովի նախագահ Հովիկ Ջիվանյանը, սոցիալական եւ առողջապահական հարցերի մշտական հաշնաժողովի նախագահ Արարատ Օհանջանյանը Ֆինանսապյուջետային եւ տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արամ Գրիգորյանը եւ արտադրության ու արտադրական յենթակառուցվածքների հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արփա Տավանյանիսյանը ներկայացրել են նախորդ օրերին միշարք օրինագծերի շուրջ հանձնաժողովային քննարկումների արդյունքները եւ յուրաքանչյուր նախագծի վերաբերյալ գլխադասային հանձնաժողოვნերի դիրքորոշումները։ Ասգեն Ժողովի նախագահ Աշոտ Ռուլիանի խոսքով սպասվող հերթական նիստի օրակարգում կընդգրկվեն նաև պարտադիր քննարկման հարցեր Արցախի Հանրապետության նախագահի նախորդ տարվա ծրագրի կատարման ընթացքի վերաբերյալ հաղորդումը Արցախի Հանրապետության Քաղաքացիական ծառայության խորհրդի 2019 թվականի գործնեայության մասին տեղեկությունները Արցախի Հանրապետության տվյալահաշվության 2019 թվականի գործնեայության մասին հաղորդումը Ան փոփելով վաշխատանքային խորհրդակցության արձակները ազգային ժողովի նախագահհայտարարել է որ 6-րդ գումարման խորհրդարանի 11-րդ նստաշրջանի հերթական նիստը տեղի ունենա ապրիլի 30-ին ժամը 11-ին։ Նախաթեսվում է նաև օրեսդիր գործադիր հարց ու պատասխանի ընթացակարգ։ Եթերում լուրերի թվարկումն է։ Հայ մայրաքաղաքի սոցիալական հետևանքներ에 վերացնելու ուղղությամ բնակչության շրջանում շարունակում են իրականացնել միջակայացանակներ Այս մասին 3 կայացած կառավարության նիստի ժամանակ ասել է Արցախի հանրապետության աշխատանքի սոցիալական հարցերի եւ վերաբնակեցման նախարար Սամվել Ավանեսյանը Ներխուսկով առողջապահության նախարարությունից ճշտել են հղի կանանց խանակի եւ նրանց ղեկավիճակի հետ կապված միջակարգարցեր Անըրաբետությունում կա 612 աշխատող հղիքին, որոնք պետք է աջակցություն ստանան գումարի տեսքով։ Ճշտվել են նաև 250 կանաց ամուսինների կ արխավիճակի մասին հարցեր։ Ըստ վիճակների բազմազավակ ընտանիքների ևս կտրամադրվի օկնություն, որի համար նախատեսված ծախսերը ծաղս կկազմեն 214 միլիոն դրամ։ Մասնավոր հատվածում աշխատանք կորցրած 735 քաղաքացու համարել որպես աճակցություն ծրագրվել է տրամադրել 50 միլիոն դրամ։ Բազմազավակ այն ընտանիքները, որտեղ ծնողը կորցրել է աշխատանքը և ունի մինչև 14 տարեկան երեխա, հատկացված 26500 դրամի փոխարեն կտրամադրվի 100000 դրամ։ Հայտարարել ենք, որ միանվագ աճակցությունը կտրամադրվի մայիսի 10-ի ցետո։ Մասնավորապես ասել է նախարարը։ Նյուստին նախագահ Բակոսահակյանի այն հարցին թե լրացուցիչ անհրաժեշտությունների կարիք կա բնակությանը օգնելու համար Սամու엘 Ավանեսյանն նշել է որ իրենք տարբեր առաջարկություններ են ստանում եւ հիմնականը կոմունալ վճարների փոխածումն է քննինը նա ավելացրել է Արցախի հանրապետությունում գործող կոմունալ վճարների սուբսիդավորման ծրագրերից բնակության մի մասը արդեն իսկ օգտվում է Իդեպ նաև մասնավոր հատվածի օգտագործած էլեկտրաէներգիայի 50% փոխատուցվում է արդեն։ Զինվորական հաշմանդամություն ունեցող առաջին եւ երկրորդ խմբերի քաղաքացիների օգտագործած էլեկտրաէներգիայի եւ բնական գազի դիմաց պետական ֆինանսական աջակցություն տրամադրելու համար եւս ծրագիր կա։ Ընտանիքի 1 անդամի հաշվով աջակցությունը տրամադրվում է 60 կիլովատժամ էլեկտրաէներգիայի եւ 10 խորանարդ մետր բնական գազի դիմաց դոկլուս ու մեքլուրեր անդրադետությունն շարունակվում են բարեգործական ծրագրերը որոնք նպատակ ունեն մեղմացնել կորոնավիրուսի սոցիալական հետևանքները առանձնահատուկ առողջան կենտրոնում են հատկապես միայնակ տարեցներն ու սոցիալապես անապահով ընտանիքները այս անգամ նշված ընտանիքերին օգնությունը տրամադրել է լմի մար ընկերությունը լսենք վարսիկ հարությունյանին Սոցիալական ծրագրեր իրականացվում են ոչ միայն պետական մակարդակով, այլև առանձին բարերարների միջոցներով եւ նախաձեռնությամբ։ Էլմիմար ընկերության տնորեն Նորայր Ղարամանյանի նախաձեռնությամբ Մարտունի Խաղակի շուրջ 50 միայնակ տարեցների եւ սոցիալ-հոգսանապահով ընտանիքների հանձնուվեց սննդամթերք եւ հիգիենիկ առջին անհրաժեշտության բaraganner մենք նույնպես ցանկանում ենք նման մարտիկ մնան, որ խուսափեն այս խնդիրներից, քանի որ մեր դեմն է, մենակ մեր դեմը չի, սաղ աշխարհի դեմը այս խնդիրները առաջացած է։ Մենք ամեն մեկը էս փորձենք ինչ հնարավոր է անենք, որ մնան տունը, մեր աջակցությունով, մեր փորձած աջակցությունով դառնանք մի բանով ծառայած, որ իրենք կարողանան շարունակել այդ միամսես երկու ամիսը, տունը մնալ եւ անարժիծ միջոցները սահքա, կարողանան մնան եւ նրանից հետո Աստված մեծը լավ կնեն, նոմա մարդիկ իստվում են շատ մարդիկ կնեն, որ կցանկանան նույնպես փորձել իրենց աջակցությունը։ Մեկը սոցիալական ծրագրեր իրականացնի, մեկը Եսին հնարավորություն է ստեղծել որ մարդիկ կարողանան որևէս մի ձևի շարժանել հնարավոր չի 100 հոգի 1000 հոգի դուրս գալ նման գործողություն անելու Կան մարդիկ որ փորձեն կարան որևէս ինչ որ մի ձև կարողանան աջակցություն ցուսաբել այս ժողովրդին փորձենք թե դեպցնել որևէս մի ինչ որ մի ճափի ժողովրդին որ փորձենք ապրել այդ գոյատևել մի ամիսը երկու ամիսը նրանց հետո Երևի ساق լավ կներնի Կորոնավիրուսի հետևանքով ստեղծված իրավիճակի պատճառով խոցելի խմբում են հատկապես մեծահասակները, էլատատիկը խնամակալ ցունի, հուզված ու միաժամանակ ուրախ է, որ օգնության հասնող ձերքը հասավ նաև իրեն։ Ապրիկտուկ, ես եմ Ինկեր, բախրը, գլուխ սպահում ե կարող եմ Ձեզ շատ ողջունտ աստված։ Շատ շնորհակալ եմ։ Մարսիկ Արությունյան այսօր։ Եթերում այսօր լրատվական ծրագիրն է։ 2019 թվականի pedakan բյուջեն կատարվել է նպատակայինության եւ հասցեականության սկզբունքներից ելնելով։ 2019 թվականի pedakan բյուջեից գյուղատնտեսության բնագավառին հատկացվել է 4 միլիարդ 834,6 միլիոն դրամ։ 2019 թվականի pedakan բյուջեն կատարվել է նպատակայինության եւ հասցեականության սկզբունքներից ելնելով։ Այս մասին Երեկ կայացած կարավարության նիստի ժամանակ ասել է ֆինանսների նախարար Արթուր Հարությունյանը, նշելով, որ գյուտտտեսական միջոցառումների իրականացման ծրագրերի համար բյուջեից տրամադրվել է 2 միլիարդ 358 միլիոն դրամ։ Նրա խոսքով գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամին պետական բյուջեից հատկացվել է 1 միլիարդ 474.7 միլիոն դրամ, որն ուղղվել է փողառությունների դրամադարմանը, արևտրաային բանկերի կողմից գյուղատնտեսական ծրագրերի համար տրամադրվող վարկերի մասնակի սուբսիդավորմանը եւ գյուղի ու գյուղատնտեսության զարգացման այլ ծրագրերի իրականացմանը։ Տնտեսական հարաբերությունների բնագավառին ուղղված ծախսերը կազմել է 13.802.5 միլիոն դրամ։ Արցախի հանրապետության Կառավարության 2019 թվականի փողորի և միջին ինտերնարկատիրության աճակցման ծրագիրը իրականացվել է Արցախի ներդրումային հիմնադրամի միջոցով, որին 2019 թվականի պետական բյուջեից հատկացվել է 2 միլիարդ 873 միլիոն դրամ։ Կապիտալ ներդրումների ծրագրով ծախսերը կազմել են 23 միլիարդ 956,9 միլիոն դրամ, որը կազմում է ծրագրավորված ցուցանիշի 99.5%-ը։ 2018 թվականի համեմատ կապիտալ ներդրումների ծրագրի գծով հատկացված ծախսերը աճել են 27%-ով գազմելով ընդհանուր բյուջեի ծախսերի շույջ 21.4%-ը, աճը նախորդ տարվա համեմատ 2.4%-ի ինք էդ։ Տրամադրված միջոցները ուղղվել են ինչպես տնտեսության տարբեր ճյուղերի ու յենթակառուց设施ների զարգացմանը, այնպես էլ սոցիալական նշանակության եւ պաշտպանության բանակի մարտունակության բարձրացմանն ու սահմանների ամրակայման նուղված աշխատանքների կատարմանը, տեղեկացրել է նախարարը։ Այսօր տեղի ունեցել հանրային ծառայությունների եւ տնտեսական մրցակցությունը կառավարող պետական հաշնայժողովի հերթական նիստը հաշնայժողովի ՆԽԿ-ը Միքայել Վիրաբյանի գլխավորությամբ։ Հայտնի ժողովը արտադրության լիցենզիայի տրամադրել Զանգեզուր ECH Სահմանապակ պատասխանատվությամբ ընկերությանը Զանգեզուր փոխուր հիդրոէլեկտրակայանում էլեկտրական էներգիայի հզորության արտադրության համար մինչև 2038 թվականի ապրիլի 3-ը գործողության ժամկետով, որից կարուսման ժամանակահատվածը մինչև 2023 թվականի ապրիլի 3-ը։ Քննարկվել են նաև այլ գազագեփչական հարցեր։ Հանրային տարայությունների եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հաշնաժողովի փոխանցումը Արցախում Ադամաթզի իրացման միջին գինը նորից նվազեցրել է Հաշնաժողովի կողմից իրականացվել են ուսումնասիրություններ 2020 թվականի մարտ-ապրիլ ամիսների ընթացքում գնային փոփոխություններ արձանագրած Ադամաթուզ ապրանքային շուկայում երիշխող դեր ունեցող ընկերությունների գործունեության մասնավորապես գնային քաղաքականության հիմնավորվածությունը բարձելու նպատակով Հայ ճերմելով, որ ուսումնասիրվող ապրանքատեսակը ներմուծվում է, ուսումնասիրությունը իրականացվել է ձերբերման եւ իրացման գների դինամիկաների, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետությունում տվյալ ժամանակահատվածում գործող գների համադրության համատեքստում։ Ուսումնասիրվող ժամանակահատվածում երիշխող դիրք ունեցող ընկերության իրացման գինը նվազել է, ապա աճել է։ 8 միջնացիության արդյունքները ցույց են տվել, որ Արցախի հանրապետությունում Ադամաթուզի իրasmան գների փոփոխությունները եղել է հիմնավորված։ հանրապետության է, որ, 29, 9, դրությամ, Հայաստանի հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ ապրիլի 29-ի ժամը 9-ին դրությամբ Հայաստանի հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտից եւ Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության Հյուսիսային Օսեայի ճգնաժամային կառավարման կենտրոնից ստացված տեղեկատվության համաձայն Ստեպանցմինդալաս ավտոճանապարհը ծնամակերման ինտենսիվ աշխատանքներից հետո բաց է միայն Բեռնատար տրանսպորտային միջոցների համար։ Միաժամանակ հայտնում ենք, որ օտարերկրացիների Վրաստան մուտքը արգելող որոշումը շարունակում է ուժի մեջ մնալ։ Արգելքի վերաբերում Բեռնափոխադրումներին։ Եվ թողարկման ավարտին յղանակի մասին։ Ինչպես հայտնող են Արցախի հիդրոօթերոթաբանական ծառայությունից, հնարապետական տնասկում վաղը սпасվում է փոփոխական անպամացություն օրվա երկրորդ կեսին ամբրոբ գործատև անձրև առանձին վայրերում կարկուտ վարկանուն 3-ից 8 մետր հրագությամբ հրավ արեմտյան քամի ամբողջ ժամանակ հնարավոր է քամու ուժ գնացում 15-ից 20 մետր վարկան արագությամբ։ Օթի ջերմաստիճանը հովտային շրջաններում գիշերը 5-ից 10 ցելսի, ցերեկը 18-ից 23 աստիճան տաքություն, նախալեռնային շրջաններում գիշերը 3-ից 6, ցերեկը 13-ից 16 աստիճան տաքություն։